Բարև ձեզ սիրելի հարազատներ, ընկերներ, բարեկամներ, հայախոս քույրեր եւ եղբայրներ։ Ես ձեզ հետ միանում եմ Լոս Անջելես, Կալիֆոռնիայից եւ այսօր մեր ընթերցման թեման կլինի մեկ քանի համարներ Ղուկասի ավետարանից եւ կուզենանք տեսնել թե մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը ինչ նշանակություններ հավատացյալների համար մեկ այսօրվա տեսանկյունով։ Մի քանի համար կկարդամ Ղուկասի ավետարանից, երկրորդ գլխից 25 համարից, այսպես էր ասում։ Այն ժամանակ Երուսաղեմում մի մարդ կար, որի անունը Սիմեոն էր։ Այդ մարդն արդար ու աստվածավախ էր եւ Իսրայելի մխիթարության իր ակնկալումն էր։ Եվ Սուրբ Հոգին նրա վրա էր, Սուրբ Հոգին նրան հայտնել էր, որ մահ չի տեսնելու, մինչև որ Տիրոջ օծյալը չտեսնի։ Առաջի հերթին այս համարի շուրջը կուզենամ, որ 3 իրականություն ներկայացնեմ ձեզ։ Առաջինը հերթին, որ մեկ անձնավորություն կար, որի անունը Սիմեոն էր, եւ Սիմեոնը սպասում էր այդ փրկիչին, որի մասին մարգարեցվել էր 5 տակարանից։ Եվ իրեն հետ խոսեցողը Սուրբ Հոգին էր։ Ուրեմն այստեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հատուկ հրավերք էր ուղարկել Սիմեոն ծերունու կյանքի մեջ, որ նրան մեկ մեծ իմաստություն բացահայտի։ Ուրեմն սա առաջին իրականությունն էր, որ տեսնում ենք այս համարի մեջ։ Երկրորդ համարը ինչ է, որ Սուրբ Հոգին ասում է, որ մահ չես տեսնի։ Ուրեմն ինչն էր պատճառը, որ Սիմեոնը մահը չի տեսնի, շարունակաբար համարը մեզ բացատրում է, քանի որ նա ուրեմն Աստծո փրկիչին, Աստծո օծյալին կտեսնի։ Ուրեմն Աստված փրկիչ է եւ Աստված փրկում է մեզ եւ Աստված իր փրկության գործը անում է ոչ թե կրոնական ձևերով, այլև իր շնորհն է, որ հասել է նրանց համար, ովքեր կտեսնեն Տեր Հիսուս Քրիստոսին։ Ուրեմն մեր փրկությունը կախյալ է արդյոք մենք Տեր Հիսուս Քրիստոսին տեսել ենք, թե տեսնում ենք, թե ոչ։ Կախյալ չէ լավ մարդ լինելուց, իհարկե կարևոր է լավ մարդ լինել։ Կարևոր կախյալ չէ, թե մենք բարեգործ ենք եղել, դրամ ենք տվել եկեղեցիներին եւ շարունակ կրոնական գործեր ենք արել եւ այլն եւ այլն։ Սրանք ամենը բոլորը շատ կարևոր են։ Բայց մեր փրկությունը, մեր մահ չտեսնելու պատճառը նա է, որ մենք արդյոք տեսել ենք փրկիչին, թե ոչ։ Հիմա Սիմեոն ծերունու ժամանակ նա իսկապես իր աչքերով տեսավ Տեր Հիսուս Քրիստոսին դեռ 8 օրական եւ նրան բարձրացրեց եւ աղոթեց եւ Տիրոջը փառաբանեց այս գեղեցիկ նպատակի համար։ Բայց մեզ համար մենք էլ մեր կյանքերում այդ հնարավորությունը ունենք, երբ որ մեզ Հիսուս Քրիստոսը ներկայացվում է Սուրբ Հոգու միջոցով, մարդկանց խոսքերի կամ Սուրբ Գիրքը կարդալու միջոցով, մենք էլ պետք է կարողանանք մեր հոգու մեջ կարողանանք այդ հայտնությունը ունենալ Տեր Հիսուս Քրիստոսի, տեսնել մեր փրկիչին, որ նրանից բացի ուրիշ ոչ մեկ փրկիչ չի կարող լինել։ Ոչ մեկ մարդ արարած չի կարող լինել։ Ոչ մեկ հոգևոր գործ չի կարող լինել։ Ոչ մեկ կրոնական միջոց չի կարող լինել։ Միայն մեկ անձնավորություն, որը կոչվում է մեր փրկիչը։ Եվ եթե նա է փրկիչը, ուրեմն ես էլ դեռ ուրիշ ոչինչ չեմ կարող անել ինձ համար փրկություն բերելու։ Միայն ընդունել եւ հավատալ, որ Տեր Հիսուս Քրիստոսն է փրկիչը։ Եվ սրա հաջորդ համարների մեջ ուրեմն կարդում ենք։ Եվ հոգով առաջնորդվելով տաճար եկավ, եւ երբ ծնողները Հիսուսին մանկական բերեցին, որ կատարեն ինչ որ օրենքի սովորության համաձայն էր, Սիմեոնը գիրկն առավ նրան, օրհնեց Աստծուն եւ ասաց. Հիմա ով Տեր, արձակիր քո ծառայիդ քո խոստման համաձայն խաղաղությամբ։ Տեսնում ենք իրեն բացականչությունը գոհունակության մեջ, որ վերջի վերջո կարողացավ տեսնել։ Եվ նրա փառաբանությունը Հայր Աստծուն էսպես էր, որովհետև իմ աչքերը տեսան քո փրկությունը։ Իմ աչքերս տեսավ քո փրկությունը։ Դեռ Տեր Հիսուս Քրիստոսը 8 օրական էր։ Դեռ պետք է նա մեծանար եւ 30 տարեկան էր եւ ինչպես քահանայական օրենքի համաձայն դառնար մտներ ծառայության մեջ։ Դեռ նա պետք է գնար 3.5 տարի ծառայությունից հետո խաչվեր եւ իր արյունը թափվեր մեր մեղքերի համար։ Եվ նա պետք է հարություն առներ մեռելներից 3 օր հետո։ Եվ այդ իր հարության մեջ պետք է որ Երևան գար իր աշակերտներին։
Եվ պետք է հետո մենք վկաներին լսեինք, որ թե նա ինչպես 3 օր հարություն առավ եւ հաղթեց մեղքը եւ հաղթեց մահը։ Բայց նախքան որևէ գործ անելուց առաջ Տեր Հիսուս Քրիստոսի, այստեղ Սիմեոն ասում է, կարող եմ արդեն ես հանգիստ խաղաղությամբ գնալ։ Ինչու համար, որովհետև իմ փրկիչից տեսա։ Նույնիսկ Տիրոջ Հիսուս Քրիստոսի գործերը գալիս են երկրորդական իր անձնավորությունից հետո։ Հիսուս Քրիստոսի անձնավորությունը ավելի կարևոր է, քան թե իրեն արած գործերը։ Իրեն գործերը գալիս են, քանի որ նա Հիսուս Քրիստոսն է, եւ նա կարող է այդ գործերը անել։ Եվ ուրեմն առաջի հերթին իրեն անձը ավելի կարևոր է, ով է նա, քան թե նրա արած գործերը։ Սրա համար նրան տեսնելն է մեր փրկությունը։ Քանի որ երբ որ նրան տեսնում ենք, նրան ունենք, նրա ամեն գործերի արդյունքն էլ կարող ենք ստանալ հավատքով։ Բայց ամենը գալիս է մեր մեջ ու ուրեմն նրան տեսնելով։ Եվ շարունակում է Սիմոն ասում է, որ պատրաստեցիր քո բոլոր ժողովուրդների առաջ, լույս հեթանոսներին լուսավորելու եւ փառք Իսրայել քո ժողովրդին։ Եվ տեսնում ենք, որ այսպես շարունակվում էր Սիմեոնի համար։ Եվ այսպես պետք է ձեզ մեկ հատ իրականություն հայտնեմ։ Սուրբ Հոգին, երբ որ խոսում է, լուսաբանում է արդեն խոսքը, որ գրված է։ Այսինքն Սիմեոնը, երբ որ լսեց Սուրբ Հոգու ձայնը, այդ ձայնը լսելը լուսաբանություն էր մեկ խոսքերի, որ նա արդեն կարդացել էր 5 տակարանից, որտեղ որ տեսնում ենք, որ Մարգարեն գրել էր արդեն։ Այն խոսքերը, որը պետք է ապագայում լուսաբանվեին Սիմեոն Մարգարեի համար։ Ինչ էր այդ խոսքերը։ Այդ խոսքերը սա էր։ Մարգարեն ասում է 45-րդ գլուխը Եսայի Մարգարեն ասում է այսպես. Ես եմ Աստված եւ ուրիշ մեկը չկա։ Ես եմ փրկիչը։ Ուրիշ մեկը չկա։ Աչքերդ հառիր ինձ վրա եւ կփրկվես։ Ուրեմն այս գեղեցիկ խոսքերն էր, որ տեսնում ենք, որ Սիմեոն ծերունին կարողացավ հոգևոր իր աչքերով տեսնել։ Եվ որ տեսավ, հավատաց այդ խոսքին եւ ապրում էր այդ հավատքով, որ մեկ օր իր փրկիչին տեսնելու է եւ իր փրկիչը տեսնելը կնշանակի, որ ինքը պետք է որ փրկվեր։ Այս փրկությունը եկավ նրան հասավ Աստծո խոսքը Հիսուս Քրիստոսի հավատալու, Սուրբ Հոգու հայտնությունը արտահայտվելու իր մեջ։ Սրանով տեսնում ենք, որ մեր փրկությունը հավատքով է գալիս, հավատքով Աստծո խոսքին, որը Տեր Հիսուս Քրիստոսին է արտահայտում։ Հիմա երբ որ Ղուկասի ավետարանի մեջ որ շարունակում ենք, տեսնում ենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը երբ որ չափահաս եղավ եւ սկսեց իր ծառայությունը, ինչպես որ արդեն ասացինք, այդ ծառայության ժամանակ, ինչպես իր սովորության համաձայն էր, եկել էր եւ նպատակը, այնինչ որ Հայր Աստծուց գալիս է, սկսեց իր նպատակը ուրեմն բացահայտել։ Եվ ամենամեծ նպատակը սա է, որ Տերը սեր է եւ Տերը շնորհ ունի մեզ համար։ Եվ իր շնորհի միջոցով է, որ մեզ փրկում է։ Ուրեմն մեկ համարներից մեջ 4 գլուխի 16-րդ համարից սկսած այսպես են կարդում։ Ասում է, որ եկավ Նազարեթ, որտեղ մեծացել էր եւ իր սովորության համաձայն շաբաթ օրը ժողովարան մտավ եւ ելավ ընթերցելու։ Նրա Եսայի Մարգարեի գիրքը տվեցին եւ երբ գիրքը բացեց, գտավ այն տեղը, որտեղ գրված էր։ Իր սովորության համաձայն նա մտնում էր ընթերցարան եւ հատկապես այս անգամ, երբ որ իրեն Եսայի Մարգարեի գիրքը տվեցին, ինքը բացեց եւ հատուկ մեկ իրականություն որ գրված էր, պետք է որ կարդար, որ նրանք, ովքեր որ լսում էին, լսեին եւ Սուրբ Հոգին կարողանար նրանց համարել հայտնություն տար, ինչպես որ նրանից առաջ, ինչպես Սիմեոն ծերունին կամ դրա նման մեկերը հավատացել էին եւ միջոց էր եղել իրենց փրկությանը։ Ինչ էր այդ խոսքերը։ Տիրոջ Հոգին ինձ վրա է, որովհետեւ ինձ օծեց եւ ինձ ուղարկեց։ Տիրոջ Հոգին ինձ օծեց եւ ինձ ուղարկեց։ Այսինքն նորից տեսնում ենք, որ Սուրբ Հոգին հատուկ մեկ ծրագիր ուներ Հայր Աստծո կողմից մեզ համար, մարդկանց համար։
Եվ այդ ծրագրի համեմատ նա օծեց Հիսուս Քրիստոսին, դարձրեց նրան օծյալը եւ նրան ուղարկեց։ Սուրբ Հոգին ուղարկեց, քանի որ Սուրբ Հոգին իր գործը պետք է սկսեր անել ժողովրդի մեջ Հայր Աստծո նպատակը կատարելու։ Նա արդեն ուղարկված էր, որ լինի փրկիչը։ Բայց այսպես շարունակում է խոսքը Տեր Հիսուսը կարդալով Եսայի մարգարեն, ասում է. աղքատներին բարի լուրը ավետելու։ Տեր Հիսուսը բարի լուր ունի մեզ համար։ Տեր Հիսուսը չի եկել բեռ դնի մեր ուսերին։ Նա եկել է, որ մեր բեռը վերցնի մեր վրայից։ Բարի լուր է սա, ուրախություն, զվարթություն, որ մենք կարող ենք տեսնենք, որ Աստված մեզանից մի բան չի պահանջել, այլև Աստված մեզանից հավատք է ուզում նրա նկատմամբ, որ եկել է, որ մեր փոխարենը խաչին բարձրանա եւ մեր փոխարեն մեղքի արժեքը վճարի եւ մեզ բերի փրկության։ Եվ ոչ թե միայն այն եւ դրանից էլ ավելի։ Բայց հիմա առաջին հերթին թողեք, որ ձեզ միայն փրկության համար մեկնաբանեմ։ Որ աղքատներին բոլոր լուրը ավետելու, սրտով բեկյաններին բժշկելու, գերիներին ազատություն քարոզելու եւ կույրերին տեսողություն հարստահարվածներին ազատ արձակելու, Տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Նա եկել էր, որ նրանք, ովքեր որ անկարող են, նրանք, ովքեր որ իրենց արժանի չեն տեսնում, թույլ անձնավորություններ էին, աղքատ էին, արդյոք Աստծո խոսքը միայն դրամական աղքատների համար էր։ Իհարկե ոչ։ Բայց նրանք, ովքեր որ իրենց աղքատ էին տեսնում, անկարող էին տեսնում, թույլ էին տեսնում, բանտարկյալ էին տեսնում, կարծես, սահմանափակված, ուզում էին ազատվել, բայց չէին կարողանում ազատվել, ուզում էին կյանք ստանալ, բայց չէին կարողանում կյանք ստանալ։ Եվ Տեր Հիսուս Քրիստոսը գալիս եւ ասում է. ես ձեզ համար բարի լուր եմ բերել։ Ես եկել եմ այդ շնորհալի խոսքերը ձեզ ավետելու, ասելու թե այսօր մեկ նոր օր է սկսում։ Եվ եկել եմ այն քարոզելու ձեզ։ Ասում է, որ Տիրոջ ընդունելու տարին քարոզելու։ Որ տարվա մասին է խոսքը, որ Տիրոջ համար ընդունելի է։ Իրական թարգմանությունը հունարեն թարգմանության մեջ ասում է ոչ թե ընդունելի, այլև շնորհալի։ Այսինքն Աստված շնորհում է մեկ փրկություն, շնորհում է կյանք, շնորհվում է մեկ օրհնություններ, որոնց մենք արժանի չէինք, բայց դեռ քանի որ նա մեզ սիրեց եւ մեզ ողորմած, նա շնորհեց մեզ։ Եվ այդ ժամանակվանից, որ Սուրբ Հոգին եկել էր եւ եկեղեցին սկսել, այդ օրվանից այդ տարին սկսվեց։ Ինչու համար, որովհետեւ այստեղ Տեր Հիսուս Քրիստոս ասում է, եւ փակելով գիրքը պաշտոնյաներին տվեց եւ նստեց ժողովարանում, բոլորի աչքերը նրան էին սևեռած եւ սկսեց նրանց ասել. այսօր այս գրվածքը կատարվեց, որ ձեր ականջներով լսեցիք։ Այսօր կատարվեց։ Սրանից առաջ դեռ այս շնորհի բառերի շնորհի տարին դեռ չէր սկսել։ Բայց այսօրվանից սկսած այդ շնորհի տարին է սկսելու։ Որն է շնորհի տարին։ Այն տարին, այն 7-րդ տարին, որ պետք է որ գար։ Առաջին 6-ից հետո 7-րդը պետք է գար, որի մեջ պետք է որ Տերը հանգստություն ստանար։ Եվ պետք է նրանք, ովքեր հավատում էին, պետք է հավատքով գային իր հանգստության մեջ։ Ինչը կարող է մեղավորին հանգիստ տալ։ Չէ որ այդ հասկացողությունը, որ իր մեղքերը ներված են, նա իրեն կհանգստացնի։ Որը կարող է բռնավորվածին հանգստություն տալ։ Իհարկե այն բառերը, որ իրեն կազատեն այն բռնավորությունից։ Որը կարող է մի անկարողին իր խղճմտանքը դատված անձնավորությունին հանգստություն տալ։ Միթե այն, որ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ իրեն շնորհվել է ազատություն եւ փրկություն եւ կյանք։ Եվ սա է, որ տրված է մեր ժողովրդին։ Սիրելիներ, այսօր կարող է շատ կրոնական ձայներից, կարող է շատ տարբեր անձնավորություններից լսեք, որ չպետք է այս անեք, որ փրկվեք, կամ պետք է այն անեք, որ փրկվեք։ Աստծո խոսքը, օծված Սուրբ Հոգու միջոցով սա է մեզ ավանդում, որ մենք կփրկվենք միայն Տեր Հիսուս Քրիստոսին հավատքով տեսնելով, քանի որ նա է փրկիչը, քանի որ փառքը փրկիչին է գնալու
եւ ոչ թե որևէ մեկ անձնավորության։ Եթե ես այսօր մեկ կարող մի բան ունեի, որ իմ լավ գործերովս, կամ իմ դրամովս, կամ որևէ ինչ-որ մեկ արարքի միջոցով կարողանայի իմ փրկությունը շահել, ուրեմն փառքը պետք է որ գար ինձ, որովհետև ես կարողացա մեկ մի բան ունենալ, որը արժանինքներ ունի։ Բայց ոչ հրամանքներ կատարելով, ոչ գործեր կատարելով չի կարող Աստծո առաջի կանգնել, քանի որ ոչ Աստծո խոսքն է ասում, որ փրկությունը միայն հավատքով է, եւ ոչ ոք իր արժանինքներով չի կարող գալ եւ բարձրանալ Աստծո առաջ։ Եթե մեկը բարձրանում է, Տերոջ խոսքը ասում է, որ թող բարձրանա, որ ինձ տեսել է եւ ինձ ճանաչել է։ Դրանից դուրս ոչ մեկ փրկություն չկա։ Եվ այստեղից տեսնում ենք, որ հիմա մենք բնակվում ենք այդ շնորհալի տարու մեջ։ Եվ այդ շնորհալի տարին, երբ որ սկսեց Հիսուսի խոսքերից եւ մկրտությունը Սուրբ Հոգու որ եկավ, այդ օրվանից սկսված օրվանից եւ մինչեւ այն օրը, որ եկեղեցին կհափշտակվի եւ հավատացյալները կլինեն Տիրոջ ներկայության մեջ, մինչեւ այդ օրը այդ շնորհալի օրն է։ Ուրիշ որևէ այլ ճանապարհ չկա այս տարվա մեջ կամ այս ժամանակաշրջանի մեջ, որը որ Աստծո շնորհի ժամանակաշրջանն է։ Եթե որևէ մեկ տարբեր ձևով մենք ուզենանք Աստծո առաջը արդար կանգնել, կանենք այն ինչ որ հակառակ է Աստծո կամքի։ Քանի որ Աստված ամբողջ մարդկության պատմության մեջ մեկ ժամանակաշրջան է սկսել Տեր Հիսուս Քրիստոսի գալուց, մինչև այն օրը, որ նա կգա երկրորդ անգամ, այդ ժամանակաշրջանը կոչվում է այս շնորհալի տարին, որտեղ որ միայն կարող է մարդ արարած գալ Տիրոջ առաջի կանգնել, Աստծո արած գործով, վերջացած գործով Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Տեր Հիսուս Քրիստոսի գործը վերջացրել է ամեն փրկության ճանապարհը։ Մեզ մնում է միայն հավատալ նրան եւ հանձնվել այդ իրականությանը։ Եվ այդ իրականությունը ոչ թե պետք է որ մեր կյանքերում մեկ օրվա հավատք լինի, այլև ինչպես Աստծո խոսքն է ասում, արդարը կապրի հավատքով։ Այդ օրվանից սկսած այդ անձնավորությունը, որ արդարացել է Հիսուս Քրիստոսի արած գործի միջոցով, պետք է նաև այդ հավատքով ապրի միջև իր կյանքի վերջը։ Ապացուցելու համար, որ նա արդարացված է Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Բայց սա փրկության գործն էր, որ եկավ մարդկության մեջ մեղքի պատճառով։ Բայց մեր Տեր Հիսուս Քրիստոսը չէր եկել միայն մեր մեղքերը ներելու, քանի որ դա չէր Աստծո նպատակը հավիտենական անցյալից։ Աստված չէր սպասում, որ մարդուն ստեղծի, հետո մարդը իր մաքուր օրերի մեջ ապրելուց հետո մի որոշ ժամանակ հետո մեղք գործի եւ դառնա մեղավոր։ Եվ հիմա երբ որ մեղավոր դարձավ, հիմա Աստված իրեն գնա փրկի եւ այդ փրկությունը պատճառ լինի, որ նրան տանի դրախտ եւ թույլ չտա, որ իր մեղքի արդյունքով տանջվի։ Ոչ։ Աստծո նպատակը դա չէր, քանի որ Աստված չէր ստեղծել մարդուն, որ մարդը գնա մեղք գործի։ Արդար Աստված մարդուն ստեղծել էր մեկ գեղեցիկ նպատակով։ Եկեք մարդուն ստեղծենք մեր նմանությունով, մեր կերպարանքով, որ նա իշխե։ Եկեք մարդուն ստեղծենք մեր նմանությունով, մեր կերպարանքով, Աստծո նմանության մեջ, Աստծո կերպարանքի մեջ մեղքը տեղ չունի։ Եվ եթե մարդ մի օր մեղքի մեջ ընկնի, Աստված այդ մեղքի հարցը կլուծի Տեր Հիսուս Քրիստոսի որպես գառնուկ իր արյուն թափելու միջոցով, բայց Աստծո նպատակը նա էր, որ մարդը, փրկված մարդը, արդար մարդը, որ Հիսուս Քրիստոսին տեսել է եւ ընդունել է իր կյանքի մեջ, հիմա գա նաեւ նրանից այն նպատակի մեջ, որի մեջ ոչ կանչված է։ Ինչ էր այդ նպատակը, որ մարդը լինի մեր կերպարանքով, մեր նմանությունով, ունենա նույն կյանքը, որը Աստծո մեջ էր։ Սրա համար թույլատրվեց Եդեմական պարտեզի մեջ, որ կենաց ծառը լինի, որ մարդը մասնակցեր, ուտեր այդ կենաց ծառից, ստանար Աստծո կյանքը իր մեջ։ Բայց նախքան նա ուտել այդ ծառից, մեկ ուրիշ ծառի պտուղից կերավ, որը իրեն մեղավոր դարձրեց։ Բայց հիմա, որ նրա մեղքերը ներվել են, նորից այդ ծառը մեզ համար հանդիսացավ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Տեր Հիսուս Քրիստոսը եղավ այդ պտուղը, այդ խաչի ծառի վրա, որտեղ մենք հավատալով հիմա իրան ընդունում ենք, ասեց կերեք ինձ, իմ մարմինս կերակուր է, խմեք ինձ, իմ արյունս խմիչք է, այսինքն ընդունեք ինձ ձեր մեջ, թող իմ կյանքս լինի ձեր կյանքը։ Ինչպես նա պետք է լիներ,
Սուրբ հոգու գալու միջոցով մի մոռացեք ինչպես ասեցի Սուրբ հոգին օծեց Հիսուս Քրիստոսին Սուրբ հոգին ուղարկեց Հիսուս Քրիստոսին որ նա գա եւ լինի միջոցը որի միջոցով մենք հետ կվերադառնանք այն հավիտենական նպատակին որի համար նաեւ ստեղծվել ենք որ Հիսուս Քրիստոսը Սուրբ հոգու ներկայությունով գա եւ բնակվի մեր մեջ եւ նրա բնակվելը պատճառ լինի որ մենք ոչ թե որ միայն փրկվենք այլև ստանանք կյանք հավիտենական ինչպես նա պետք է լիներ եւ ինչպես նա մենք պետք է ստանայինք եւ շարունակաբար լիներ մեր կյանքը մենք կգնանք նորից Մարգարեի խոսքերին եւ նորից կլսենք թե Մարգարեն ինչ ասեց մեզ նա ասեց որ ես եմ Աստվածը ուրիշ մեկը չկա ես եմ փրկությունը քո աչքերդ դիր իմ վրա եւ կփրկվես հիմա Մարգարեն նորից որ հետ են գնում 55 համարի մեջ տեսնում ենք որ մեկ ուրիշ նպատակ ունի մեզ համար նրանք ովքեր որ փրկված են իմ սիրելի քույր եւ իմ սիրելի եղբայր եւ սիրելի հայախոս անձնավորություն աշխարհի որտեղ էլ որ լինես դու փրկվել ես Հիսուս Քրիստոսի միջոցով բայց դա քո սկիզբն է Դրանից բացի ավելի մեկ գեղեցիկ նպատակ ունի Աստված քեզ համար։ Աստված ուզում է, որ դու հիմա նրանից կյանք ստանաս։ Միթե դա չէ մեր ուզածը։ Միթե այն չէ, որ մենք փնտրում ենք։ Այո, մենք փրկվել ենք, բայց փրկությունը մեզ ծնում է նոր իր ընտանիքի մեջ, եւ այդ օրվանից հետո կարող ենք ասենք Հայր, Աստված, թող քո նպատակը կատարվի մեր մեջ։ Եվ ինչ էր այդ նպատակը։ Այն նպատակը այն էր, որ մենք Աստծո կյանքը ունենանք։ Եվ Աստծո կյանքով ապրենք։ Մենք ուզում ենք, որ զորավոր կյանք ունենանք, որ մահն էլ չի կարող հաղթել նրան։ Կյանք, որ Տեր Հիսուս Քրիստոսի կյանքն է։ Այդ նույն կյանքը, որ նրա մեջ էր, որ մեռելներից հարություն տվեց, այդ նույն կյանքը մենք էլ մեր մեջ ունենանք։ Ոչ թե հավիտենական կյանք ստանանք, այլև քանի որ նա մեր մեջ է, այդ կյանքն է մեզ արթնացնի Եվ պատճառ լինի, որ մենք էլ մահը չտեսնենք, այլև հավիտենական ապրենք իր մեջ։ Մարգարեն այսպես է ասում, Եսայիա մարգարեն. Ով բոլորդ, տեսնեք բոլորիս է, հատուկ ոչ թե միայն այս ազգին, այն ազգին, այս ժողովրդին, այն ժողովրդին ոչ, խոսքը ուղարկված է ամեն մարդուն, Աստծո ստեղծված այս աշխարհի վրա։ Բոլորը, ծարավներ, Եկեք ջրերի մոտ եւ դուք որ փող չունեք եկեք գնեք ու կերեք եկեք գնեք գինի եւ կաթ առանց փողի առանց գնի առանց գնի ինչպես կարող է մեկը առանց փողի եւ առանց գնի հարց կտանք կասենք թե ինչպես կարող է քանի որ մենք հիմա այդ շնորհալի տարու մեջ ենք ապրում Շնորհ նշանակում է, որ մենք արժանի չենք, բայց արժանացվեցինք նրա միջոցով, որը մեզ սիրեց եւ ողորմած։ Եվ մի բանի արժանի չէինք եւ արժանի դարձրեց մեզ։ Արժանի վարձք չունի, եթե ես դրամով եմ առնելու կամ մի արարքով գործով եմ առնելու, նշանակում է ես նրա համար վճարել եմ, բայց այստեղ Աստծո խոսքը ասում է նրանք ովքեր թող ծարավ են գան իմ հոտ եւ գնեն ինձանից առանց փողի, առանց գնի Ես ինքս չեմ կարող այդ գինը վճարել, չեմ անում ձեր մասին, դուք կարող եք կատարյալ անձնավորություն եք եւ կարող եք դուք մտածեք, որ դուք որևէ մի բան կարող եք անել, որ կարող եք գնել այնինչ որ Աստված ունի ձեզ համար, իր կյանքը, դուք արդյոք կարող եք ունեք մի բան, որ կարող է վճարել Աստծո կյանքը ստանալու համար։ Ոչ մեկս ոչինչ չունենք, նույնիսկ եթե մեր կյանքն էլ տանք Նա չի կարող փոխարեն հանդիսանալ Աստծո կյանքի։ Աստծո կյանքը չափանիշ չունի։ Ինչի կարող է Աստծո կյանքը առնել, որ նա բնակվի մեր մեջ։ Որ Հիսուս Քրիստոսը Սուրբ Հոգով բնակվի մեր մեջ, ինչ կարող է, ոչինչ։ Միայն այն, որ այդ կյանքը պարունակվում է իր մեջ, որոշի, որ նա ուզում է շնորհել այն ուրիշ մեկին էլ։ Ինչու կասեք, որ նա հիմա Աստված ուզում է իր կյանքը ձրիորեն շնորհել որևէ մեկին։ Աստծո խոսքը իր մասին ասում է, որ նա սեր է։
Եվ իրական սերը չի կարող իր մեջ որևէ մի բան պահել, քանի որ սերը միշտ տալիս է։ Որևէ մեկը, եթե ձեր մեջ ծնողը գիտե, որ ինչ ենք ասում, քանի որ սերը միշտ պահանջում է տալ։ Եթե դու սիրահարված ես մեկի վրա, միթե սերը ձեզ չի պարտադրում, որ մեկ մի բան տաք ձեր սիրեցյալին։ Նույնն էլ Աստված։ Աստված սեր է եւ Աստված իր ողորմության մեջ որոշել է, որ մարդուն ստեղծի, որ մարդը ապրի իր կյանքը իր Աստծո նմանությունով, Աստծո կերպարանքով, այսինքն Աստծո կյանքով, որ նա իշխի այս ֆիզիկական աշխարհքում Աստծո կյանքի զորությունով։ Սա է տրված մեզ, սա չի տրված մեզ, որ մենք լինենք կրոնավոր անձնավորություններ եւ տխուր գանք եւ տխուր գնանք եկեղեցի, մութ եւ բեռով եւ այլն եւ այլն։ Ոչ։ Աստված ներել է մեզ Հիսուս Քրիստոսի միջոցով եւ ոչ թե միայն ներել է, եւ ուզում է, որ Աստված մեզ կյանք տալ։ Առաջի հերթին մեզ Մարգարեն ասեց, որ տես, նայիր ինձ եւ կփրկվես։ Հիմա մեկ ուրիշ մեկ խոստում է տալու մեզ, որը միայն չի պահանջում որևէ օրենք կամ հրամանք կատարել, այլև պահանջում է հավատք։ Հիմա կասեմ. Ինչու եք ձեր դրամը ծախսում մի բաների համար, որ հաց չէ, ինչու եք ծախսում ձեր վաստակը այն բաների համար, որ չի կշտացնում։ Ուշադրությամբ լսեք ինձ եւ բարիք ճաշակեք ու ձեր անձը զվարճացրեք բարատ ուտելիքներով։ Հիմա տեսնում ենք, որ ասում է մի բան վճարեք, այսինքն հնարավոր է, որ որևէ մեկս մեր ունեցվածքով ուզենանք թե որևէ մի բան գնել Աստծոց։ Բայց Տիրոջ խոսքը, Մարգարեի խոսքը այստեղ ասում է, որ նրանք չեն կարող մեզ բավարարել։ Ինչքան էլ ուզենանք գնենք, ինչքան էլ ուզենանք մի բաներ առնել, նրանք միայն կարող են այնպիսի բաներ առնել, որը մեզ ժամանակավոր բավարարություն կարող է տալ։ Այսօր դու նոր մեքենա ես ուզում գնել, որ քեզ բավարարություն տա, կամ ուզում ես նոր տուն գնել, կարող է նա քեզ կարծում ես թե բավարարություն կտա։ Այո, կուրախանաս, ժամանակավոր, բայց վերջի վերջո նա էլ կդադարի քեզ ուրախացնելուց։ Երբ որ մահը հասնում է իր վերջին, էլ ինչը կարող է ուրախացնել քեզ, որ ոչինչ չես կարող հետդ տանել ոչ միտեղ։ Կամ այդ կյանքը, որտեղ որ պետք է ապրեիր, չես կարող այդ կյանքը ապրել, որովհետև շատ բաներ կա այս աշխարհում, որ քեզ կթուլացնի, անկարող կդարձնի, եւ թույլ չի տա, որ կյանքդ ուրախ ապրես։ Ուրեմն ինչու ես կյանքդ վատնում այդ բաների հետևից, որ քեզ հաճույք, քեզ չի կարող երբեք բավարարել։ Բայց ի՞նչն է կարող բավարարել քեզ։ Հիմա կլսենք Մարգարեի խոսքերը։ Ձեր ականջը խոնարհեցրեք եւ եկեք ինձ մոտ։ Լսեք ինձ եւ ձեր անձը կապրի։ Առաջի հերթին մեզ ասեց, որ նայիր ինձ եւ կփրկվես։ Հիմա ասում է լսիր իմ խոսքերս եւ կապրես։ Աստծո նպատակը այն է, որ մեզ կյանք տա։ Եվ Աստված մեզ փրկել է այս նպատակի համար, որ իր կյանքը տա մեզ։ Սրանից հետո մեր կյանքը, հավատքի քայլերը, որ ապրում ենք մեզ, արդարը, որ ապրում է հավատքով, միայն այս նպատակի համար է, որ մենք Սուրբ Հոգու միջոցով Հիսուսի կյանքը մեր մեջ շատանա, ավելանա եւ ավելանա։ Սա է նպատակը։ Ուրիշ ոչինչ չկա։ Որ մենք լինենք այն անձնավորությունները, որը կլինի Աստծո արտահայտությունը։ Ոչ թե որ մենք որոշել ենք, որ լավ մարդ լինենք, այլև հավատացել ենք Տեր Հիսուս Քրիստոսին, նայել ենք իրան, փրկվել ենք, եւ հիմա իր խոսքերը լսելով լցվում ենք իրեն կյանքով, եւ այդ կյանքը կենթանի ջուրերի պես փոխում է մեզ ներսից։ Եթե ստախոս էի, ել չեմ ստում։ Եթե անհամբեր էի, սկսել եմ համբերել, որովհետեւ Տերս համբերատար է։ Եթե թույլ էի, հիմա զորացել եմ, քանի որ Տերս զորավոր է։ Եթե վախենում էի, հիմա քաջեցել եմ, քանի որ Տեր Հիսուս Քրիստոսս քաջ է։ Մենակության մեջ խաչին բարձացավ։ Ամեն թուքի եւ ամեն հայհոյանքի մեջ։
Արդյոք դու մարդկային զորություն ես ուզում, թե զորություն ես ուզում, որ Տեր Հիսուս Քրիստոսից է գալիս։ Ուզում ձեզ մեկ համար կարդալով սահմանափակեմ այսօրվա իմ խոսքս։ Հովհաննեսի ավետարանի մեջ 10-րդ գլուխում Տեր Հիսուս Քրիստոսը շատ պարզ ասում է, որ Տերը ինչու համար եկավ։ Հիշելի համար է 10-րդ գլուխ 10-րդ համար։ Նա խոսում է սուտ մարգարեների մասին եւ հետո իր մեջ բերումն է բերում։ Գողը գալիս է միայն գողանալու։ Սուտ մարգարեների մասին է խոսում։ Եվ սատանայի գործերը։ Մորթելու եւ ոչնչացնելու համար։ Սակայն ես, սա Տիրոջ Հիսուս Քրիստոսի խոսքերն է, իր բերանիցը դուրս եկած։ Սակայն ես եկա, որ իմ ոչխարները կյանք ունենան։ Այդքան։ Ոչ։ Եվ առատ կյանք։ Ես եկա, որ նրանք, որ իմս են, իմ ոչխարներս կյանք ունենան եւ առատ կյանք։ Ուզում ես այդ կյանքը։ Աղոթիր, որ տեսնես Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Եվ եթե արդեն տեսել ես Տիրոջ Հիսուս Քրիստոսին, լսիր նա ինչ է ասում, լսիր իմ խոսքերը և կապրես, լսիր իմ խոսքերը և քո անձդ կապրի, ոչ թե միայն քո հոգին կապրի, այլև դու քո անձդ կապրի։ Ինձ շատ են ոգևորում այս խոսքերը, ես հավատում եմ, որ նա ստախոս չի, և որ թշնամին փորձում էր Տեր Հիսուս Քրիստոսին անապատում, Տերը ասեց. մարդ չի ապրի հացով միայն, դե հացը չէր բավարարի, այլև կապրի ամեն խոսք, որ գալիս է Աստծո բերանից։ Հիմա մեր Տեր Հիսուս Քրիստոսը կանչել է, որ մեր կյանքը ապրենք, մեր վստահությունը չդնելով այսօրվա հացի մեջ, այլև դնենք այն խոսքերի վրա, որը գալիս է իր բերանից։ Ինչու՞։ Քանի որ եթե իմ խոսքերս լսեք, իմ խոսքերս լսեք, իմ կյանքս կստանաք, ձեր անձը կապրի, կյանք, քանի որ ապրելը նշանակում է ունենալ կյանք, ոչ թե գոյատևել, այլ ապրել։ Դե ուրեմն Աստծո խոսքին շարունակաբար լսենք եւ թույլ տանք, որ նա մեզ կյանք տա, քանի որ մենք գիտենք, որ խոսքը մարմին հագավ Տեր Հիսուս Քրիստոսի մեջ։ Եվ թող մեր աղոթն էլ հիմա լինի, որ մեր այդ խոսքերը, որ Տեր Հիսուս Քրիստոսից գալիս է, լինի նաև մեր կյանքը, մարմին հագնի մեր մեջ։ Ոչ կրոնք, այլև կյանք։ Տեր Հիսուս Քրիստոսը օրհնի, իր խոսքը օրհնվի ձեր մեջ, փառավորվեք, մնաք իր մեջ, ապահով լինեք մինչև հաջորդ անգամ։ Ամեն։